Քաղաք Ալավերդի Սայաթնովա 3 սայն հասցեն է, որտեղ կարող է այցելել Թումանյանի տարածաշրջան եկած ցանկացած զբոսաշրջիկ և խորհրդատվություն ստանալ տարածաշրջանի տեսարժան վայրերի, հանգստի գոտիների, հյուրանոցների ու հյուրատների, այն ամենի մասին, ինչն առնչվում է զբոսաշրջության ոլորտին։ Թումանյան աշխարհ զբոսաշրջային կենտրոնը զբոսաշրջության ոլորտում է արդեն 1 տարուց ավելի, գրասենյակը սակայն գործում է մայիսի 1-ից։ Այո, ուղղակիորեն եկել մեզ գտել են, իրենց հուզող հարցերին մենք պատասխանել ենք, գիշերակացի հետ կապված խնդիր ունեին, մեզ բազմաթիվ զանգեր ենք ստանում և տեղաբնակներից, Երևանից, այլ մարզերից և նաև տարբեր կազմակերպություններից, միջազգային կամ տեղական, ովքեր ցանկանում են իրազեկվել, թե ինչով ենք մենք զբաղվում և ինչ տարբեր հարցերով ինչպես կարող ենք աջակցել։ Մենք ներկայացնում ենք, որտեղ ինչ գիշերակացի ուրեմն գործատուներ, հյուրանոցներ կամ հյուրատներ կան, իրենք ընտրում են։ Իհարկե դու չես կարող այստեղ առաջնությունը տալ այս կամ այն հյուրատանը կամ հյուրանոցին, մենք թողնում ենք իրենց ընտրությանը։ Ավելին ասեմ, մենք նույնիսկ առաջարկում ենք մշակված երրորյա, քառորյա տուրեր ունենք, որ այդ ամբողջ ժամանցը կազմակերպված արդեն կարող են գալ և անցկացնել։ Տարածաշրջանում զբոսաշրջության զարգացմանը միտված այս ծրագիրը նաև համայնքային զարգացման ծրագիր է։ Կենտրոնի ստեղծման նպատակը ոչ թե մասնավոր սեկտորին աջակցությունն է, այլ համայնքային զարգացման ծրագրերի մշակումն ու իրագործումը։ Ռաֆտինգի համար մենք ապրիլին մասնագետներ ընդունեցին Դեպետկետի վրա իրականացնելու, վերջերս 10 օր առաջ ընդունեցինք եւ ճանապարհեցինք բնապահպանական ծրագրով մասնագետներին, այսինքն վայրի բնության պահպանվող գոտու ստեղծման ծրագիր էր դա։ Ընթացքում ուսումնասիրությունների ընթացքում բազմաթիվ նոր նախագծեր իհայտ եկան, բայց դրա մասին չեմ ուզում հիմա խոսել, դեռ վաղ է։ Զբոսաշրջային կենտրոնի գրասենյակի բացումն անշուշտ ոգևորիչ է։ Տնօրենը, սակայն, նախորդ տարվա համեմատ տարածաշրջան այցելող զբոսաշրջիկների թվի նվազման միտում է նկատում։ Ես ինքս անցյալ տարի ինձ համար իմ հետաքրքրությունից դրթված սանահին հաղպատի օրեկան զբոսաշրջիկների այցելությունների քանակը ճշտել եմ, օրեկան 200-250 հոգի այցելել է սանահին և հաղպատ համալիրները, բայց այս տարի նույն հետաքրքրությամբ, ասենք, նայում եմ, ուսումնասիրում եմ, չկա այդ հոսքը։ Քրիստինե Երիցյանը զբոսաշրջության ոլորտի զարգացման գործում շեշտում է մեկ կարևոր հանգամանք, առանց որի ոլորտի զարգացումը պարզապես անհնարին է։ Չունենալով մաքուր ու խնամված շրջակա միջավայր, չի կարելի ոլորտի զարգացման հետ կապված մեծ ակնկալիքներ ունենալ։ Միայն մեկ գրասենյակը, միայն հյուրատուն, հյուրանոց ունենալը կամ ինչ-որ բուրեր կազմակերպելը դա շատ քիչ է։ Մենք ցավով պիտի նշեմ, որ այդ հեռավոր անտառներում, նույնիսկ ամենահեռավոր սարերում մենք մարդու կողմից աղտոտված բնություն ենք հայտնաբերել, ասենք մարդիկ եկել են, մեր բնությամբ հիացել են, կենսաբազմազանությամբ հիացել են, բայց դրա կողքին անպայման մարդը իր հետքը թողել է, այսինքն ինչ կարող ենք, ինչի մասին է խոսքը, եթե մենք ունենք պատմամշակութային շատ արժեքավոր հարստություն, այսօր պարտանում ենք դրանով և ամեն գնով ցանկանում ենք պահպանել, ինչն է տարբերությունը, այս բնությունն էլ է մեզ ժառանգված, չէ, միլիոնավոր տարիներ շարունակ ժառանգվել է մեզ, մենք պետք է ամեն գնով պահպանենք այդ բնությունը։ Տաթևիկ Ճուղուրյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։